görüşünüz daim olsun diyorum. Allah razı olsun. Եթե մեր ժողովուրդը իր ընտրությամբ գերադասի միակ ուսակցական կառավարություն ունենալ, ապա ես կարծում եմ դրանով հիմք կդրվի վերականգնելու կայունության եւ վստահության միջավայրը, որ մենք ունեցել ենք 12-13 տարի շարունակ։ Հոկտեմբերի 29-ի երեկոյան լրագրողների հետ զրույցում ասել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը Թուրքիայի Հանրապետության ստեղծման օրվա առիթով կազմակերպված ընդունելության ժամանակ. Երբ նրան հարցրել են, թե արդյոք հիասթափություն կապրի, եթե ընտրությունների արդյունքում այն ու ամենայնիվ անհրաժեշտ լինի կոալիցիոն կառավարության ձևավորումը, Էրդողանը պատասխանել է. Ոչ, հիասթափություններն ու վիրավորանքները քաղաքականությունում տեղ չունեն. Արդարություն և զարգացում կուսակցության նպատակն է Կիրակի օրը անցկացվելիք խորհրդարանական արտահերտ ընտրությունում այնքան ձայն հավաքել, որպեսզի միայնակ կարողանան կառավարություն ձևավորել։ Անցած ամռանը կայացած ընտրություններում անհրաժեշտ ձայներ նրանք չկարողացան հավաքել, անհրաժեշտ էր կոալիցիոն կառավարություն կազմել, որի փորձերը ձախողվեցին, չնայած ընդդիմությունը պնդում է, որ իշխող կուսակցությունը չէր էլ ցանկանում կոալիցիա կազմել, հուսալով արտահերտ ընտրություններում ավելի շատ ձայն ստանալ։ Թուրքական սոցիոլոգիական կազմակերպությունների հարցումների համաձայն արդարություն և զարգացումը նոյեմբերի 1-ին ցույց կտա գրեթե նույն արդյունքը, ինչ ամռանը, հնարավոր է փոքրինչ ավելին։ Չնայած կազմակերպություններից մեկի հարցումներով կուսակցությունը կարող է հասնել բաղձալի նպատակին։ Ընտրությունների նախաշեմին ամենահիմնական խնդիրներից մեկը համարվում է անվտանգության ապահովումը, վերջին շրջանում ակտիվացել են իսլամիստ ծայրահեղականների և քրդական գրոհայինների հարձակումները, պակաս կարևոր չէ նաև իշխանություններին անհաճո մամուլի ազատության խնդիրները։ Ընտրությունների նախաշեմին միջազգային լրատվամիջոցների մի քանի տասնյակ խմբագիրներ նամակով դիմել են Էրդողանին, մտահոգություն հայտնելով Թուրքիայի մամուլի ազատության վատթարացման կապակցությամբ։ Նրանք թվարկել են լրագրողների և լրատվամիջոցների դեմ վերջին հարձակումները, այդ թվում գյուլենական համարվող Կոզայի Պեկ Մեդիա Հոլդինգի դեմ գործողությունները, նրանց երկու հեռուստաալիքի հեռարձակման դադարեցումը, լրագրողներին բերման ենթարկելը, հյուրետի մեկնաբան Ահմեդ Հականի դեմ հարձակումը, նոյեմբերի 1-ի կարևոր ընտրությունների նախաշեմին լրագրողներին պաշտպանելու և աջակցելու Թուրքիայի կառավարության ձախողումները խարխլում են երկրի միջազգային վարկանիշը և վնաս հասցնում ժողովրդավարությանը։ Մեր խորը մտահոգությունն ենք հայտնում, որ վերջին իրադարձությունները համաձայնեցված արշավի մաս են կազմում ընտրությունների նախաշեմին լռեցնելու ընդդիմադիր կամ կառավարության դեմ որևէ քննադատություն, նշել են նրանք։ Նամակը ստորագրած ավելի քան 5 տասնյակ խմբագիրների թվում են նաև New York Times-ի, France Press-ի, New Yorker-ի գլխավոր խմբագիրները։